Սիրելի ժողովուրդ, մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության Սուրբ Զատկի ճրագալույց է, եւ ես ցանկանում եմ բոլորիդ Սուրբ Զատիկը շնորհավորել Հիսուս Քրիստոսի երանիներով Մատթեոսի ավետարանից։ Երանիներ։ Երանի հոգով աղքատներին, որովհետեւ նրանցն է երկնքի արքայությունը։ Երանի սգավորներին, որովհետեւ նրանք պիտի մխիթարվեն։ Երանի հեզերին, որովհետեւ նրանք երկիրը պիտի ժառանգեն։ Երանի նրանց, որ քաղցն ու ծարավն ունեն արդարության, որովհետեւ նրանք պիտի հագենան։ Երանի ողորմածներին, որովհետեւ նրանք ողորմություն պիտի գտնեն։ Երանի նրանց, որ սրտով մաքուր են, որովհետեւ նրանք Աստծուն պիտի տեսնեն։ Երանի խաղաղարարներին, որովհետեւ նրանք Աստծու որդիներ պիտի կոչվեն։ Երանի նրանց, որ հալածվում են արդարության համար, որովհետեւ նրանցն է երկնքի արքայությունը։ Երանի ձեզ, երբ ձեզ նախատեն ու հալածեն, եւ իմ պատճառով ձեր մասին ամեն տեսակ չար խոսք սուտ ասեն։ Ցնծացէք եւ ուրախացէք, որովհետեւ երկնքում ձեր վարձը շատ է, քանի որ այսպես հալածեցին մարգարեներին, որոնք եկել էին ձեզնից առաջ։ Քրիստոս հարյավ ի մեռելոց, օրհնեալ է հարությունը Քրիստոսի։